Marta, Piti, Sivi, Mivana, Analit, Araj. Mutață. Հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհին արդեն 32 տարի իր աշակերտներին նախ հայերեն մտածել է սովորեցնում։ Դասավանդման իր մեթոդն ունի՝ բարձրդասարանի աշակերտների հետ դասն անցկացնել ավելի անմիջական մթնոլորտում, նպաստում է գիտելիքի հեշտ յուրացմանը։ Ուսումնառության հարցում Հայրապետյանը խիստ է ոչ միայն սաների, այլև իր նկատմամբ։ Չի խուսափում գիտելիքի ստուգման մասնագիտական վերապատրաստումներից ու ատեստավորման գործընթացից։ Ճիշտ է, միայն առարկայի լավ իմացությունը բավարար չէ լավ մանկավարժ լինելու համար, բայց անհրաժեշտ պայման է, անհրաժեշտ է և որպես մեկնարկային քայլ, սա պիտի լինի։ Դասավանդման երկարամյա փորձ ունեցող ուսուցչուհին կամավոր ատեստավորմանը մասնակցելու հայտ է ներկայացրել։ Այս ատեստավորման նպատակը մասնագիտական զարգացման բարձր մակարդակ ունեցող ուսուցիչներին խրախուսելն ու հավելյալ բարձրացնելն է։ Ուսուցիչները, որոնք կունենան 90 և ավել տոկոս արդյունք, կստանան 50% հավելավճար, այն ուսուցիչները, որոնք կունենան 80-ից 89% արդյունք, կունենան 30% հավելավճար։ Եթե ուսուցչի արդյունքը կլինի 60-ից ցածր, ապա ուսուցիչը պետք է ևս մեկ անգամ գիտելիքների ստուգման պրոցես անցնի։ Ծրագիրը փորձնական է, վերաբերում է 7-ից 12-րդ դասարանների հայոց լեզու, գրականություն, հայ գրականություն, հայոց պատմություն, հանրահաշիվ, երկրաչափություն, ֆիզիկա, քիմիա, կենսաբանություն և աշխարհագրություն առարկաների ուսուցիչներին։ Հաջորդ տարիներին կներգրավեն մյուս դասարանների և առարկաների ուսուցիչները ևս։ Դիմումների ընդունումը մայիսի 3-ից է սկսվել, կտևի մինչև 31-ը։ Անհրաժեշտ հաստատքները նախարարություն են ներկայացվում էլեկտրոնային կամ արձերն եղանակով։ Ժաննա Անդրեասյանի խոսքով օրվա ընթացքում 10-ից 20 դիմում են ստանում, ակնկալում են ընդհանուր մոտ 2000 դիմում։ Մեր խնդիրն է, որպեսզի նաև մենք խրախուսենք մարդկանց իրենց մասնագիտական զարգացման միջոցով, գուցե որոշ ուսուցիչներ մտածեն, որ այս փուլին չէ, բայց հաջորդ տարի իրենք կպատրաստվեն և կմասնակցեն։ Կոնկրետ հարցաշարը չի հրապարակվելու։ Ուսուցիչների մոտ սա մտավախություն է առաջացրել։ Միայն ատեստավորման ուղեցույցն է հասանելի։ Նելի Հայրապետյանին դա չի խանգարել մասնակցել ատեստավորմանը։ Մանկավարժի կարծիքով սա ինքդ քեզ օբյեկտիվ գնահատելու առիթ է։ Պարզում եմ ինձ համար, թե որ կետում եմ գտնվում կամ ինչ պիտի անեմ դրանից հետո, ինչն եմ բաց թողել։ Նաև որպես հնարավորություն սեփական գիտելիքով ավելին վաստակելու, ինչու ոչ։ Ոչ թե վերապատրաստում, այլ թեստավորման գործընթաց առաջին անգամ է և չի բացառվում, որ մանկավարժները զգուշավորություն ցուցաբերեն։ Արդյունքները կամփոփվեն տարեվերջին։ Ի դեպ, նախարարությունը չի հրապարակելու կամավոր ատեստավորմանը մասնակցած ուսուցիչների տվյալները և յուրաքանչյուրի գրանցած արդյունքը, մանկավարժը ինքն է որոշում, հայտնել այդ մասին, թե ոչ։